Բարև ձեզ, Միլա։ Դուք ինչ մրգեր ունեք, ինչ բանջարեղեն ունեք, կասեք իմանամ։ Ես ինչ է։ Սմբուկ։ Սմբուկ, ըհմ։ Էլ ինչ ունեք։ Խնձոր։ Խնձոր, մերսի։ Էլ։ Ես ինչ է։ Էն բադակելա։ Ինչո՞, սող։ Ես բարունգ է, Միլա։ Ես բարունգ չի։ Ես գազարիկ։ Գազարիկ է, ճիշտ է։ Ուրիշ։ Ես գազարիկ։ Ես ինչ է, բա։ Կոտոսի։ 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 Էլի կոտոսի։ Էլի։ Էն դանդա։ Ինչ է։ Նոր ասեցի անունը, ինչ էր սրա անունը։ Այն մանիչը, այն ուջում են գազարները, գիտում է գստավիկը։ Սող։ Սող։